Արեգ Աղոթամատյան. Բան 94-րդ. Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար. Սրտի խորքից խոսք Աստուծո հետ. Աստված հավիտենական, բարերար և ամենակալ, ստեղծող լույսի և հորինող գիշերի, կյանք մահվան մեջ և լույս խավարում, հույս սպասողների և համբերություն տարակուսացների, որ մահվան ստվերները քո ամենարվեստ իմաստությամբ փոխում ես այգի, աննվաս ծագում և անմուտ արեգակ, քանզի գիշերվա խավարը չի կարող ծածկել քո տերության փառքը, որին ծնրադիր երկրպակում են բոլոր արարածները, երկնայինները, երկրայինները և սանդարամետականները, որ լսում ես կապվածների հեծությունը, նայում խոնարհների աղոթքին և ընդունում նրանց խնդրանքները. Աստված իմ և թագավորիմ, կյանքիմ և ապավենիմ, հույսիմ և վստահությունիմ, Հիսուս Քրիստոս, Աստված ամենքի, Սուրբերի հոգում բնակվող Սուրբդ, վշտերի մխիթարություն և մեղավորների խավարան, որ ամեն ինչ գիտես նախապես, ուղարկիր քո աչի պահպանական զորությունը և փրկիր ինձ գիշերվա երկյուղից և չար դևից, որպեսի քո սոսկալի և Սուրբ անվան հիշատակը միշտ համբուրելով հոգու շուրթերով և շնչիս փափագով, ապրեմ պահպանված բոլոր նրանց հետ, ովքեր կանչում են քեզ ամբողջ սրտով. Խաչի քո նշանի դրոշմից, որն աստվածային արյամբ ներկելով նորոգեցիր, նրա որդեգրության շնորով մեզ մկրտեցիր և քո փառքի պատկերով նկարելով հորինեցիր, այս աստվածային պարգևներով թող ամոթահար լինի Սատանան, քակտվեն մեքենայությունները, վերանան որոգայթները, պարտվեն մարտնչողները, կորչեն սայրասուր զենքերը, ցրվի մեգը, փարատվի խավարը, պարզվի մառախուղը. Քո բազուկը թող հովանի լինի, և քո աչը թող կնքի, քանզի գթած ես և ողորմած, և քո անունով են կոչվում ծառաներդ. Եվ քեզ հոր և Սուրբ Հոգու հետ, փառք և իշխանություն, հավիտյանս հավիտենից, ամեն։